Ողջույն, եթերում M Club երաժշտական տասնյակն է։ Հուսամ բոլորդ արդեն տրամադրվել եք հիանալի անմոռանալի գարնան, որովհետև եղանակը բնականաբար նպաստում է դրան, իսկ ավելի լավ տրամադրություն ունենալու համար այժմ մենք վայելելու ենք միասին հայկական լավագույն տեսահոլովակները։ 8-1-8-4-3-4-4-4 հեռախոսահամարին մեր մշտական հեռուստադիտողները ուղարկել են հաղորդագրություններ, փոխանցելով իրենց ձայները, իրենց նախընտրած երգիչներին կամ երգչուհիներին և արդյունքում ստացվել է գեղեցիկ տասնյակ, որը միասին այժմ վայելելու ենք և բնականաբար նաև քվեարկելու ենք մասնակցելով ամբողջ գործընթացին։ Դե ինչ, նախքան սկսելը պետք է հայտնեմ, որ նախորդ շաբաթվա ընթացքում քվեարկությունների պատճառով երկու տեսահոլովակ դուրս է մնացել տասնյակից։ Մեկը Արամ Մեմպետրի «Ասա» տեսահոլովակն էր, իսկ մյուսը Սոֆի Մխեյանի «Լեբլեբիջիների» խմբերքը։ Բայց փոխարենը ինչպես միշտ ունենք երկու նոր տեսահոլովակներ, որոնք արդեն իսկ միացել են պայքարին և զբաղեցրել են իրենց հորիզոնականները։ Մնացեք մեզ հետ, շուտով կիմանաք, թե որոնք են այդ տեսահոլովակները և թե նաև որ երգը որ հորիզոնականում է տեղավորվել այս շաբաթ։ Գնացինք։ Oh, hello. I'm Knut. And you're watching M Club. Այսպիսով սկսում ենք M Club-ը։ Նախորդ շաբաթվա քվեարկությունների արդյունքներով 10-րդ հորիզոնականում է հայտնվել Լիլիթ Հովանեսյանի «Հին ճանապարհով» տեսահոլովակը։ Իդեպ, դեռևս նախորդ շաբաթ այն գտնվում էր 6-րդ հորիզոնականում, իսկ այսօր արդեն բավականին դժվար կացության մեջ է և բնականաբար ձեր աջակցության կարիք ունի, սիրելի հեռուստադիտողներ, քվեարկությունների տեսքով, որովհետև 10-րդ հորիզոնականը բոլորդ գիտեք, որ շատ վտանգավոր գոտի է։ Շատ գեղեցիկ աշխատանք է, ռեժիսոր Արամայիս Հայրապետյանն է, իսկ ահա երգի խոսքերի և երաժշտության հեղինակը Վահրամ Պետրոսյանն է, դիտում ենք Լիլիթ Հովանեսյան «Հին ճանապարհով» 10-րդ հորիզոնական։ Դիտեք մեր և մեր տեսահոլովակները M Club-ի եթերում։ Դիտեք M Club և միշտ քվեարկեք մեր նոր տեսահոլովակների օգտին։ 10-րդ հորիզոնականում Լիլիթ Հովանեսյանը «Հին ճանապարհով» վերադարձավ դեպի հայրենական տուն, իսկ հիմա մենք դիտելու ենք 9-րդ հորիզոնականում Սիրուշոյի «Զարթոն» կոչվող տեսահոլովակը։ Սիրելի հեռուստադիտողներ, չմոռանամ նշել, որ քանի որ մեր տասնյակի շրջանակներում երկու տեսահոլովակ է Սիրուշոն միանգամից ներկայացրել, մեկը «Զարթոնքը», իսկ մյուսը «Դերզորը», որը ինչպես գիտեք նախորդ շաբաթ արդեն մուտք գործեց տասնյակ, ապա խնդրում եմ քվեարկելիս անպայման նշեք նաև երգի անունը, իսկ Սիրուշոյի «Զարթոն» կոչվող տեսահոլովակը իննում հայտնվել է 7-րդ հորիզոնականից, դե ինչ դիտում ենք տեսահոլովակը և քվեարկում մեր սիրելի երգիչ երգչուհիների օգտին։ Ես Արմեչիկն եմ, իսկ դուք դիտում եք M Club.
bambine. Hei o, hei o, hei o, arabsi țandine. Hei o, hei o, hei o, asli ani uvasi mnem rusihan. Urmero hovne hajra kan. Ես Սիլվա Հակոբյանն եմ, դուք դիտում եք M Club-ը, չմոռանաք քվեարկել իմ տեսալովակների օգտին։ Շարունակում ենք մեր ընթացքը հայկական լավագույն տեսահոլովակները վայելելով։ 8-րդ հորիզոնականում մեզ սպասվում է նոր տեսահոլովակ, որը իր առաջին քայլերն է գործում M Club-ում եւ առաջին շաբաթն է, որ միացել է պայքարին, եւ այս տեսահոլովակը ներկայացրել է Տիգրան Համասյանը, գեղեցիկ, չքնաղ երաժշտություն, վերածննդի քարանձավը անվանել է այն սիրելի մեր հայազգի տաղանդավոր դաշնակահար եւ կոմպոզիտորը։ Ես առհասարակ իմ կողմից կարող եմ ասել, որ նման երաժշտության ներքո կարելի է ուղղակի պարզապես նույնիսկ փակել աչքերը եւ երազել, բայց այնքան հագեցած գեղեցիկ տեսահոլովակ է ներկայացվել, որ կարող եք բաց աչքերով երազել այս անգամ։ Դիտում ենք տեսահոլովակը։ Ես Արադ Ավանջյանն եմ եւ դուք կդիտեք M Club։ Մնացեք մեզ հետ։ You are watching your favorite music videos on M Club. We'll be right back. 8-րդ հորիզոնականում դիտեցինք Տիգրան Համասյանի վերածննդի քարանձավ կոչվող չքնաղ ստեղծագործությունը։ Իսկ այժմ 7-րդ հորիզոնականում դիտելու ենք նոր զուգերք, Գառնիկ Սարգսյանը եւ Սևակ Ամրոյանը միասին ներկայացրել են Արժանի կոչվող երգը, որը 7-րդ հորիզոնական է տեղափոխվել 10-րդ հորիզոնականից եւս դիս իսկապես Արժանի առաջխաղացում է։ Դիտում ենք տեսահոլովակը։ Դիտեք մեզ եւ մեր տեսահոլովակները M Club-ի եթերում։
ուժ է դալիս ամենքի, երդվեցինք սուր խաչով ու գնացինք արյան կանչով, հարքես հայորդիս իմ ոչ, որ դարձար հավերժի ճամփով, աղթե երանի մի հոտ, կատարվեն երազներդ բոլոր. Սեր քաջ սխրանքներ է պահել իմ երկիր, ձեր վարանուներն է որդու շուրթեր, կեմ բեկոր ձեզանով դուք բացեցիք նորով, Մոնթե Պետոգորոդ Մովսես Թաթուլվաս, կեմ բեկոր ձեզանով դուք բացեցիք նորով, այսին մոր կոչնորգի այը աբրեք աբրի, նվեր հայրենիքից ձեր ահարդար գրվի կանչով, մեր հոգին չինահանչելու, սուր բարյան դիմաց պարկով սերութներն են կալի կաղտելու, սխրանքներն են պահել իմ երկրին, ձեր վարանուներն են որդու շուրթերին, Մոնթե Պետոգորոդ Մովսես Թաթուլվաս, կեմ բեկոր ձեզանով դուք բարձրեցիք նորով, Մոնթե Պետոգորոդ Մովսես Թաթուլվաս, կեմ բեկոր ձեզանով դուք բարձրեցիք նորով. Տշնամու մտքով անցնի նորից մտնել հողը հայի, ելնեն անխոս ինչպես արյուտ զավակները մեծ ընթավիթի, նորից կդան մահու գրիվ գորոդա երգին գնահել, ախտանագով գան մահանան անուններդ հերոս տղերք, ձեր քաշախանքներն են պահել իմ երգրին, ձեր վարանուններն Սկեմ բեկոր ձեզանով դուք բացեցիք նորով, Մոնթե Պետոգորոդ Մովսես Թաթուլվաս, Սկեմ բեկոր ձեզանով դուք բացեցիք նորով, ձեզանով դուք բացեցիք նորով, ձեզանով դուք բացեցիք նորով. Մնացեք M Club-ի և քվեարկեք։ Եթերում շարունակվում է M Club երաժշտական տասնյակը, 7-րդ հորիզոնականում դիտեցինք Սևակ Ամրոյանի և Գառնիկ Սարգսյանի արժանի տեսահոլովակը, որի երգի հեղինակը Էդմոնդ Մակարյանն է, իսկ այժմ արդեն 6-րդ հորիզոնականում եւս մեկ զուգերք է մեզ սպասվում եւ այն նոր տեսահոլովակ է, նոր է մուտք գործել M Club երաժշտական տասնյակ, Արամեն եւ Աննան, Աննա Թովմասյանը, ով ինչպես գիտեք, Արամեի հենց կինն է հանդիսանում եւ սիրելին, միասին գեղեցիկ երգ են ներկայացրել եւ հանձնել իրենց երկրպագուների եւ առհասարակ բոլոր հեռուստադիտողների դատին, երգը կոչվում է Իմնես։ Հիմա միասին դիտելու ենք գեղեցիկ երգը եւ տեսահոլովակը, իդեպ երաժշտության եւ խոսքերի հեղինակը Վահրամ Պետրոսյանն է։ Դիտեք մեզ եւ մեր տեսահոլովակները M Club-ի եթերում։
պատմելու եմ իմ ու քո սիրո մասին ես Իմը դու եղել ես իմը միշկալին ես Ախ ես սիրում է ամբողջ էությունս Դու ես լույսը իմ ու ճերմությունս Ուզում եմ իմանաս, որ չեմ դիմանա ես Դե դու հետս չլինես Ժամանակը հանդեր մեզ անձոր է, սերը իմ ու կոմեց ու հզոր է, ուզում եմ իմանաս, նոր չեմ դիմանա ես, թե կողքից զեր անաս։ Իմը, իմը դու եղել ես ու իմը կմնաս։ Իմը, իմը, իմը դու դարձար ու հենց այն տորվանի։ Հավարություն է սերին կեզանից Ես ոչ մի վարկան անգամ էլ չեմ հերանալու Իմը դու եղել ես իմ մեզ միշտ մնալու Ախ կեզ սիրում է ամբողջ էությունս Դու ես լույսը իմ ու ջերմությունս Ուզում եմ իմանաս, որ չեմ դիմանա ես Դե դու հետս չլինես Ախ, ժամանակը հաղթել մեզ անզոր է Սերը իմ ու կոմեց ու հզոր է Ախ, ուզում եմ իմանաս, որ չեմ դիմանա ես Դե կողքիցս հեռանաս Իմը, իմը դու եղել ես ու իմը կմնաս I'm Sam Babayan from The Dirty Diamond and you're watching M Club. 8-1-8-4-3-4-4-4-4 Սա է այն հեշտ հիշվող հեռախոսահամարը, որով դուք կարող եք ձեր սիրելի երգիչ երգչուհիներին ձեր սերն ու աջակցությունը ցուցաբերել, ուղարկելով կարճ հաղորդագրություններ, անպայման նշելով նաև երգի անունը։ Ողջ շաբաթվա ընթացքում դուք գրոհում եք մեր հեռախոսահամարը հաղորդագրություններով, իսկ շաբաթվա վերջում ես ամփոփում եմ քվեարկության արդյունքները, կազմելով գեղեցիկ, գունեղ, հետաքրքիր M Club երաժշտական տասնյակը, որը բնականաբար ներառում է հայկական լավագույն տեսահոլովակները։ Մենք արդեն հասել ենք 5-րդ հորիզոնականին, որտեղ այս շաբաթ գտնվում է Ռազմիկ Ամյանը, Կյանք ու կռիվ 2 ֆիլմի երգով։ Միասին վայելում են գեղեցիկ կատարումը։ Լիտեք մեզ և մեր տեսահոլովակները M Club-ի եթերում։ Խաղաղության մեջ ամենքիս ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենիք պաշտպանելիս դառնում ենք մի երկինք ու հող, անփորձանվախ հոգիներից
Համակվեցինք, բանակ դարձանք Մեր անցյալի հերոսներից Ժառանգեցինք մի երազանք Երկիրը սեր է հողը կյանք Թե կրվից չգամ Ու քո համբույրը չազգամ Արցունքները պլի Թող հաղթանակը սարպի Կներես դու ինձ մա քովորդում Ես խաղաղ երկնքով կգամ տում Թող գրկի քեզ ընկերս հիմա Իմ կողմից թող քեզ ասի իմա Մինչև ներկա, հիշողության կամուրջը կա, Փոխված դեմքեր սերունդ մի նոր, Որ իր կռիվն ունի այսօր, Կա երազանք, որի համար, Պիտի պայքար լինի համար, Ձերքեր, որ նոր են զենք բռնել, Ուշք ունենան ծաղիկ տանել, Մահվան դեմ կյանքն է առավել Թե կրվից չգամ Ու քո համբույրը չազգամ Արցունքները պլի Թող հաղթանակը սրբի Կներես Ես խաղաղ երկնքով կգամ տում Թող գրկի քեզ ընկերս հիմա Իմ կողմից թող քեզ ասի հիմա Դա հոգիչ ուրեն հայ-ադրբեջանական սահմանից այս գիշեր ադրբեջանը բացահայտված Ես խաղաղ երկնքով կգամ տում Պահապան քո աղոթքի շնորիվ Ես անցա ողջ մի կյանք Հանգիստ կպինաստում, տղետ ոչ մի բանը չմտա Ու կարի Ձեր նախապատվությունը տվեք այն կոնկրետ այն երգչին, ում համագնում եք և սիրում եք։ Հայկական լավագույն տեսահոլովակները վայելելով միասին հասել ենք 4-րդ հորիզոնականին, որտեղ գտնվում է Սիրուշոյի դերձոր նոր տեսահոլովակը։ Այս հիանալի աշխատանք ունի երկու հետաքրքիր առանձնահատկություն։ Մեկը, որ տեսահոլովակում ներառվել են աննախադեպ կադրեր պատմական Անի մայրաքաղաքից, իսկ մյուսը, որ տեսահոլովակի վրա աշխատել են միանգամից երկու տաղանդավոր ռեժիսորներ՝ Արևմտյան Հայաստանում Արտյոմ Աբովյանը, իսկ ահա Լոս Անջելեսում Գևորգ Ճուղուրյանը։ Փաստորեն երկու ռեժիսոր և ընդհանուր մեկ լավ ստացված աշխատանք։ Դիտում ենք։ Դուք դիտում եք M-Club թեժ տասնյակ։ Սակո, իգուր ոս, ես թե վերս կտա, չեմ ուզել։
think I can hear the crying of a million souls. I hear the heartbeat of a nation lost in deserts of dead souls. I left my home far away. Silent road of terror, I've seen rivers full of pain. The road to nowhere was the only path that I was forced to take. I left my home far away. Քվեարկեք Vote. Սիրելի հեռուստադիտողներ, 4-րդ հորիզոնականում դիտեցինք դերձոր տեսահոլովակը, որի երաժշտության և խոսքերի հեղինակը Սիրուշոն էր։ Իսկ հիմա 3-րդ հորիզոնականում լավագույն եռյակը բացում է Էրիկ Կարապետյանը, գովերգելով իր տիեզերական սերը։ Մի մոռացեք քվեարկել նաև դիտելու ընթացքում։ Մնացեք մեզ հետ և շարունակեք քվեարկել։Ոչ մի խոսքեր չեն հերիքում, որ բացատրեմ
ինչ բազարիկ է իմ ակում Չեն հերիքում ժամերը ինձ Որ հիանամ կես նովերվից Քո պատկերը իմ սրտում գրկեմ ապրեմ նորից Չեն հերիքում այս երկնքում աստղերը վար Նոյս դարձել դու ինձ համար երկնակամար Ես եմ տեսել ու հասկացել, որ մինչև կեզ ես չեմ ապրել ու իմ սիրտն այսքան տարի զուր է լուր զարկել Կանչիրից քո տիեզերք, որ իմ հոգքից կաբերերք Կանչիր քո տակ ժպիտով, սիրահար իմ սրտով, կապրեմ քո ջերմարևով Կանչիրից քո տիեզերք, ես չեմ թողնի քեզ երբեք Կանչիր, որ սիրտս արդեն արեպի փոխարեն քո հայացքի ժերմանակ Ես չեմ կարծել, սերը իմ սիրտում նա քեզ կա Ոչ որ լինի մեծ երկնքից ակնկա Քո կողքին դառնում եմ լուր Սիրտս ուզվում դառնում ի բուր Քո լույսից աշխարհս է լույսով լցվում մաքուր Կանչիրից քո տիեզերք Որ իմ հոգքից կապերեք Կանչիր քո տակ ժպիտով Սիրահարի սրտով Կապրեմ քո ջերմարևով Կանչիրից քո տիեզերք Ես չեմ թողնի քեզ երբեք Կանչիր, որ սիրտս արդեն արեպի փոխարեն Քո հայացքի ժերմանակ Կանչիրից քո տիեզերք Որ իմ հոգքից կաբերեք Կանչիր քո տակ ժպիտով Սիրահար իմ սրտով Կապրեմ քո ջերմարևով Մնացեք մեզ հետ M Club-ի եթերում։ Դուք դիտում եք M Club երաժշտական տասնյակը, երրորդ հորիզոնականն էր մեր եթերում քիչ առաջ եւ Էրիկ Կարապետյանն էր այդ հորիզոնականը զբաղեցրել նախորդ շաբաթվա քվեարկությունների արդյունքներով։ Տիեզեր կոչվող Էրիկի նոր երգի երաժշտության հեղինակը հենց երգիչն է հանդիսանում, իսկ ահա տեսահոլովակը նկարահանել է Արտուր Մանուկյանը։ Մենք իսկ հիմա առաջ ենք շարժվում դեպի երկրորդ հորիզոնական, որտեղ հայկական աստղաբույլը ներկայացրել է Քամի փչի կոչվող երգը։ Այս երգը նախորդ շաբաթ դեռևս առաջատարի դիրքերում էր, իսկ հիմա ինչ-որ հյուսիսային սառը քամիներ փչել են տեսահոլովակին տարել դեպի երկրորդ հորիզոնական, սակայն ես երգի սիրահարներին թե նախնական տարբերակով եւ թե այս նոր տարբերակով առաջարկում եմ չհուսահատվել, այլ ավելի ակտիվորեն քվեարկել տեսահոլովակի օգտին, միգուցե կարողանան կրկին տեսահոլովակին ետ բերել հաղթական առաջին հորիզոնականը։ Դիտում ենք տեսահոլովակը։ I'm Mate Chilli, you're watching M Club, so pick up your phone and vote for your favorite video. Hey,
Ապրում եմ որ քեզ սիրեմ, շուրթերը թամփուրեմ ու ձերքդ միշտ ես բռնեմ, ցավերդ ես ինձ վերցնեմ, սիրեմ գուրգուրեմ, սիրտդ սիրով լցնեմ, երջանկացնեմ միշտ քեզ այդ ավետա այսպես իմ կողքին փայլես դու իմ ցագուին ես անգին ես խոստացիր որ իմ ես կուզնամ իմա կողքից լինես որ քեզ տանեմ երկինք շոեմ գրկեմ կրկին նստած ես ես քարին փչում ա մեր քամի քամի փչի քարինց յարից կողքից Սարինց պչում է հովը, Սարից կանչում է սիրահարի Կամի պչի, Սարից մենակ եմ պոգնել է Ինձ անից լույս դու իմ այս հաճապի Իմ սիրած յարը, չինար է տանջանքները Սանդապար են, օրեցոր կե սպասում եմ Օրեցոր ինձ կանչում է Սեվաչկերը տխուր են, առանց ինձ առանց կես Սերամարուվ են, առանց ինձ առանց կես Որերը ծուրտ են, առանց ինձ առանց կես Ասկերը կուրտ են, առանց ինձ առանց կես Սեվաչկերը տխուր են, առանց ինձ առանց կես Սերամարուվ են, առանց ինձ առանց կես Կամից օգնիր, մին ճարըն դուրսը ծուրտեն Աչարը երսս բուչ է, ինչ անեմ Որցաբերս ես դուրս անեմ Հեղում զուրն են, թչում է ճահեն մենան Սիրում են, ուրախ զվատ պարպարում ժամերով, դարերով Կեզ ես սպասում է Սերոշկերը տխուր են, առանց ինձ առանց կես Ասկերը մարում են, առանց ինձ առանց կես Որերը ծուրտ են, առանց ինձ առանց կես Ասկերը կուչ են, առանց ինձ առանց կես Սերոշկերը տխուր են, առանց ինձ առանց կես Ասկերը մարում են, առանց Կես, մենակ եմ ես արի մոտը սեղի կողքս, կողքս ապա հովա, հովա զովա մեղ կամիա կարծես կողքս տամքես, նվիրեմ կես սիրտս Կանչում է Սպասում եմ անամբեր, բեր, արձուկներ բեր, շպիտներ բեր, կես բեր, ինչ էլ բեր է սիրտը սպասում ա կես, տեկ ուս իմա մենակ ես մեղավոր եմ ես Սենց նայում են կես իմ երկրորդ կեսնես մթության մեջ լույսնես տեստես Սեվաշկերը տխուր են, առանց ինձ առանց կես Ասկերը մարում են, առանց ինձ առանց կես Որերը ծուրտ են, առանց ինձ առանց կես Ասկերը փոչ են, առանց ինձ առանց կես Սեվաշկերը տխուր են, առանց ինձ առանց կես Ասկերը մարում են, առանց ինձ առանց կես Ասկերը մարում են, առանց ինձ առանց կես Ասկերը մարում են, առանց ինձ առանց կես
now watching M Club. Make sure to vote for your favorite video. Ահա այսպիսով քայլ առ քայլ մոտեցանք հաղթական հորիզոնականին։ Սիրելի հեռուստադիտողներ, առաջին հորիզոնականը զբաղեցրած տեսահոլովակի երգի երաժշտության հեղինակը Սերժոն է, իսկ խոսքերը Ավետ Բարսեղյանին են։ Այս աշխատանքը զուգերք է իրենից ներկայացնում, երկու արտիստներն էլ ժամանակին գրավել են Եվրատեսիլի բեմը։ Դե ինչ վստահ եմ, որ արդեն շատերը կկրահեցիք, որ առաջին հորիզոնականում գտնվում է Իվետա Մուկուչյանի եւ Արամ Մեմպետրի զուգերքը, որը կոչվում է Դաշտերով։ Գունագեղ, հետաքրքիր աշխատանք, ակտիվ եւ բավականին ճաշակով, որը շատ կար ժամանակահատվածում կարողացավ սիրվել մեր հեռուստադիտողների կողմից, մութ գործել տասնյակ, իսկ այժմ արդեն զբաղեցնել առաջին հորիզոնականը Դաշտերով, մեր եթերում առաջին հորիզոնականը։ Եթերում է լավագույն տեսահոլովակների թեժ տասնյակը, մնացեք մեզ հետ։Yeah.
Քվյակեք հայ երկին համար։ Լսեցիք, քվյակեք հայ երկին համար։ Հայ երկն է պետքում էր անոր համար ֆրանսերեն ասել ոտե ենք։ Ահայը մոտեցավ ավարտին լավագույն երաժշտական տասնյակը հագեցած լավ երաժշտությունով և իհարկե գունագեղ տեսահոլովակներով։ Սիրելի հեռուստադիտողներ, հաջորդ շաբաթ նույնպես հանդիպելու ենք, բնականաբար կլինեն մեծ փոփոխություններ տասնյակում և նաև միգուցե նոր տեսահոլովակներ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ տալով մաղթում եմ գարնանային լավ տրամադրություն։ Կտեսնվենք։